Տաղավարի տերերից մեկն է վատացել, շտապ օգնություն է կանչել։ Շտապ օգնություն են կանչել, որպեսզի տեսնեն ինչ է։ Արևահարվել է, ինքն է նևրոզով կարծեմ հիվանդ է։ Ամեն անգամ հենց ստրեսի անգնում, տենց անում, էս առաջի դեպքը չի, մի քանի դեպք ա եղել, որ հիվանդը էս վիճակում է հայտնվել։ Ճիշտ հասկացա, որ շտապ օգնության մեքենային թույլ չտվեցին ներս գա, իրենք նգնեն իրա ոստիկաններից ինչ որ մեկին ուղարկեց բուժարան։ Անկեղծ ասած, ես ներսում եմ եղել, դուրսը չեմ տեսել ինչ է կատարվում, դրա համար ես հիվանդի կողքն եմ եղել, որպեսզի Իսկ ո՞նց եք վերաբերվում, որ դուք շտապ օգնություն եք կանչել, բայց ՆԳՆ-ի բուժակն է գալիս։ Դե ճիշտն ասած, էլ արդեն ոչինչին ոչ մի բանով չեմ վերաբերվում, որովհետև ինչ վերաբերվեմ, ամեն ինչ պարզ է, էլի, վերաբերվելու ինչ կա։ Դուք էլ եք տաղավարի։ Ես Առիժմոլի փոխտնօրենն եմ։ Ինչպես պարոն Ներսիսյան, այս վիճակը ինչպես եք գնահատում և ինչ մանրամասներ կարող եք հայտնել։ Մենք երկուշաբթի օրը հանգստյան օրը եկել ենք աշխատանքի, տեսել ենք երեքշաբթի օրը եկել ենք աշխատանքի, տեսել ենք տաղավարների 26 տաղավար կապալակնքվել է և ոչ մի պատասխան չունենք, ոչ մեկ ում հարցնում ես, ոչ մենք չգիտենք, թե ինչի համար է փակվել, տարբեր վարկածներ կա, տաղավարի տերերն էլ եկել են մեզ մոտ, մենք պատասխանել ենք, որ կներեք, չենք իմանում ինչումն է հարցը, որովհետև ոչ մի իրազեկում չի եղել, ոչ մի ծանուցում չի եղել, մենք իրազեկված չենք եղել և չենք կարողանում մարդկանց հարցերը պատասխանենք և մարդիկ էլ գնացել են քննչական, կարծեմ, եկան ասեցին, որ գնացել են, այնտեղից պատասխանել են, որ պետք է փակվի։ Ինչի համար խի, ես էլ չգիտեմ ճիշտ։ Դուք անձամբ դիմել եք որևէ պատկան մարմնի, ասեցիք աշխատակիցներն են դիմել։ Իսկ մենք պատրաստվում ենք մեր իրավաբանների միջոցով այդ գործընթացը կազմակերպենք։ Ներողություն, պարոն Ներսիսյան, քաղաքական համարում եք այս բաները, որովհետև այդ բարձրավոլտերը ձեր աշխատակիցներն ասում են, դեռ տարիներ շարունակ տեղ կար, ոչ մի խնդիր չի եղել։ 5 տարի է տվյալ տաղավարներն աշխատում են, հարկեր են վճարում, գովազդի համար գումարներ են վճարում, մեծ չէ իհարկե բնականաբար հարկերը, և աշխատում են բնականոն հունով։ Հիմա դե քաղաքական ոնց կարող ասեմ քաղաքական ա թե չէ, դուք ինքներդ լավ, մեզանից լավ գիտեք, թե սա քաղաքական ա, թե ոչ քաղաքական։ Ես չեմ ուզում քաղաքականացնեմ, պարզապես շատ բաներ իրար ա զուգադիպում, այդքան մի բան։ Կհայտնեք, պարոն Ծառուկյան, ձեր սեփականատիրոջ ձերբակալություն կալանավորումը Առինջ Մոլի տաղավարների փակելու հետ ա զուգադիպել։ Ճիշտն ասած, մինչև պարոն Ծառուկյանին ձերբակալելը երկու շաբաթ, մինչև այդ օրը երկու շաբաթ դրանից առաջ մեզ մոտ ստուգումներ ա եղել և սպասում ենք ստուգումների պատասխաններին։ Կարճ ասած, էս ա եղել պատմությունը։ Հետո երկուշաբթի օրը իմացանք, որ այստեղ կապարակնքել են, այդքան բան։ Ներողություն, ընդհանուր առմամբ քանի տնտեսվարող կա Առինջ Մոլում։ Առինջ Մոլում, եթե չեմ սխալվում, 1000 տաղավար կա։ Եվ կարծեմ 2000 աշխատող էլ տենց։ Ընդհանուր մի 3000։ Չէ, էլի, որտեղ մարդիկ այսպես հատվածաբար անգործության են մատնվում, չեն կարող հարկ վճարել, աշխատավարձ ստանալ, ինչ հանգուցալուծում պիտի գա սրան։ Պետք է խնդրենք, որ բացեն, մարդիկ աշխատեն, որովհետև ինչ մեղք ունեն այս մարդիկ, այսքան տարի աշխատել են, ծրագրեր ունեն, հարկեր ունեն, վարկեր ունեն։ Ամբողջ հարցը գիտեք ինչումն ա, որ հիմա ճիշտն ասած մեզ հարցեր են տալու, մենք չենք կարողանում այդ հարցերը պատասխանենք։ Դա ամենավտանգավորը դա է, որ դու քո դիմացին քո գործատու, մենք գործատու ենք, իրենց հետ պայմանագրեր ունենք, չենք կարողանում մարդկանց պատասխանենք։ Դա ամենավտանգավոր իրավիճակն է, որը որ խնդրեմ ստացվեց են։ Ինչքան էլ բացատրեցինք, սա պետք է բարձր մակարդակով դուք որոշեք ինչ եք ուզում անեք, մեզ մի խառնեք ձեր գործերի մեջ, որովհետև մեր հետ կապված բոլոր հարցերը կապվում են քաղաքականության հետ։ Իսկ ես իրանց հիմա չեմ կարող խոչընդոտել, որովհետև մեզ ասում են՝ դուք նստեք ձեր տեղը, ուրեմն որ չեք կարող մեր հարցերին պատասխանեք, մենք ինչ կանենք, դուք հանկարծ մեզ չխոչընդոտեք։ Հիմա եթե ձեր խնդրանքին, պահանջին չընդառաջեն, ինչ եք պատրաստվում անել դուք։ Մենք օրենքի սահմաններում փաստաբանները, իրավաբանները, բոլոր հարցերը կարծում եմ իրենք արդեն զբաղվում են։ Ուղղակի կներեք, մի քիչ խառն ենք եղել, չեմ կարողացել զրուցել փաստաբանների կամ իրավաբանների հետ, որպեսզի հասկանամ ինչ ա եղել, որովհետև այնքան խառը տարբեր տեղերից բաներ ա տեղի ունենում, չեն կարողանում կենտրոնանալ, որ հարցնենք, թե ինչ ինչումն ա։ Ներողություն, աշխատակիցներից մեկն ասաց, որ քննչականից իրեն ասել են, որ առաջիկայում կգան, կբացեն որոշ խանութներ, որպեսզի կարողանան մարդիկ այդտեղից իրենց ապրանքը վերցնել, ուրիշ տեղ տանել։ Սա միակ բանն է, որ իրենց առաջարկել են։ Սա լուծում է ստեղծված իրավիճակում։ Ես կարծում եմ դա լուծում չի, որովհետև նոր չտեսան, որ 5 տարի այդ կառուցվել է եւ ամբողջ Հայաստանում նմանատիպ վիսակավոր բարձր լարման հոսանքի տակ գտնվող լիքը օբյեկտներ կա, շատ տներ կա։ Հիմա նայեք, գիտեք ինչ կա, ես կարծում եմ, որ կարելի է այս հարցին գրագետ լուծում տալ եւ այս մարդկանց չնեղացնել։ Մեր խնդրանքն է, որ այս մարդկանց չնեղացնեն։ Եթե հարցեր կա մեզ հետ կապված, մենք պատրաստ ենք այդ հարցերին լուծում գտնենք։ Մենք պատրաստ ենք մինչև անգամ, որ այս հարցին ուրիշ ձևի լուծում տալ, այսինքն դիմենք, որ թույլ տան մեր գումարներով, մեր ծախսով կամ իրենք իրենց միջոցներով, ինչու չէ, որովհետև տաղավարները մեղք են, այդ մարդիկ շատ վատ վիճակում են, մարդիկ ապրանք ունեն դսերը, որ սպասում են գա։ Հիմա այս նեղացնել հավաքեն ուր գնան։ Հեցին էլ պետք է դիմեք, Դե բնականաբար մեր իրավաբանները այդ հարցերով կզբաղվեն, ես համոզված եմ։ Տաղավարի տերը, որի ինքնազգացողությունը հիմա վատ է, իր տաղավարն էլ է փակված։ Այո, իր տաղավարը հենց անմիջապես փակված է, 13-ի Ա տաղավարն է։ Զգացի, որ ճոճվելով գնում եմ, բերել եմ ներս, առաջօգնությունը տվել ենք, դեղեր տվել ենք, բայց դե զգացինք, որ ավելի է գնալու վատ եմ, քանի որ սուր նևրոզ ունի, իրեն էլ ճանաչում ենք, դրա համար շտապ օգնություն կանչեցինք։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզանից շնորհակալ եմ։